Ջանկություն, լավ ստարտափներ, ուրախ կյանք։ Անկախ այն բանից, թե $10 կամ $10,000 ձեր գրպանում դուք ժամանել եք զվարթնոց օդանավակայան, եթե դուք ունեք գաղափար, ունեք փայլուն միտք, նորարար, ստեղծարար և պատրաստական եք, ունեք ցանկություն այն կյանքի կոչել Հայաստանում, ապա միևնույն է դուք մեզ համար կարևոր եք։ Մենք ստեղծում ենք հնարավորություն հատկապես Սփյուռքի այն երիտասարդների համար, ովքեր իսկապես ունեն փայլուն միտք, ստեղծարար միտք, նորարար միտք, բայց չունեն հնարավորություն այն իրականացնելու, իմպլեմենտացնելու Հայաստանի Հանրապետությունում։ Մենք սիրում ենք այն Հայաստանը, որն աշխատում ենք ձևավորել, և այս ազգի միջոցով մտածում ենք ամբողջ մարդկության ապագայի մասին։